Սիրելի հայրենակիցներ, այսօր եւս կցանկանամ ձեզ հետ կիսվել եւս մի շատ կարեւոր օգտակար տեսանյութով եւս, որը կկրճատի ձեր ծախսերը, ինչպես նաեւ կազատի շատ արագ թութկի կամ քեմորոյի ցավից։ Ինչևէ, ինչ է մեզ անհրաժեշտ, վերցնում ենք կրախմալի օսլան, լվացնելուց հետո թութկը վրան քսում ենք օսլա, բամբակի օգնությամբ կամ ձեռքով, չգիտեմ, ինչպես ձեզ հարմար է։ Եվ դուք չեք էլ հասցնի զգաք, թե ինչպես արագ ազատվեցիք այդ ցավից։ Իհարկե, նա չի բուժի թութկը, բայց շատ արագ կազատի ցավից։ Առաջարկում եմ ձեզ չափազանց փորձված օգտակար տարբերակ։ Այսօր եւս ձեզ առաջարկել եմ գլխացավից եւս ազատվելու ամենաէժան, ամենաարդյունավետ եւ ամենաօգտակար միջոցներից մեկը։ Այնպես որ բաժանորդակրվեք մեր ալիքում, որպիսի նմանատիպ օգտակար հետաքրքիր որևէ տեսանյութ բաց չթողնեք, որովհետև մեր ալիքում տեղադրված են բազմապնույթ, բազմաժանր օգտակար խորհուրդներ, որոնք ձեզ կօգնեն և հոգևոր, և ֆիզիկական ոլորտներում։